Սիրելի ուսուցիչներ, աշակերտներ, ուսանողներ, դասախոսներ, սիրելի վանաձորցիներ, այսօր սեպտեմբերի 1-ն է, օրը գիտելիքի և դպրության, օր, որը բոլորիս համար մտովին անցնում է մեր մանկության, պատանեկության, երիտասարդության տարիների միջով. Սեպտեմբերի 1-ը ամեն անգամ մեզ հիշեցնում է այն բոլոր տարիները, որ մենք ձեռք ենք բերել գիտելիքներ, մասնագիտություն, որ այնքան կարևորում է դեր է խաղացել մեր կյանքում և կերտվել է մեր ապագան հենց այդ ձեռք բերած գիտելիքների, դպրության և դաստիարակության շնորհիվ։ Ամեն տարի սեպտեմբերի 1-ը, երբ որ գալիս է, ես իմ երեխաների և թոռների հետ վերապրում եմ այս օրը։ Սիրելի ուսուցիչներ, ես ուզում եմ նաև իմ և իմ սերնդակիցների անունից շնորհավորել և բարին մաղթել ձեզ, ձեր անբասիր վեհ աշխատանքի համար, որը այնքան մեծ շնորհակալությունների կարիք ունի։ Եվ մեզնից յուրաքանչյուրս շնորհակալ ենք ձեզ։ Սիրելի աշակերտներ, սիրելի ուսանողներ, դուք այս տարիների ընթացքում ձեռք եք բերելու շատ-շատ գիտելիքներ, մասնագիտություն, հմտություն, բնության և տիեզերքի այդ վեհ ուժերի երևույթների բացահայտման, նաև բարձր տեխնոլոգիաներին տիրապետելու համար։ Ցանկանում եմ, որ այս տարիները ապարդյուն չանցնեն ձեզ համար և հնարավորինս շատ գիտելիքներ, փորձ, ձեռք բերեք, նաև շատ-շատ լեզուներ կարողանաք սովորել և տիրապետել, որը այնքան շատ է պետք գալու ձեր կյանքի ճանապարհին։ Հարգարժան մարդիկ, ես շնորհավորելով սեպտեմբերի 1-ը ձեզ բոլորիդ մաղթում եմ քաջառողջություն և շատ-շատ հմտություններ գալիք ապագան կերտելու համար։ Նաև մեր ուսուցիչներին ցանկանում եմ ուժ և կորով մեր մատաղ սերնդի դաստիարակության բարձր և շնորհակալ գործում։